Հայաստանի գործատուների միության նախագահ Գագիկ Մակարյանն ակնկալում է, որ Ռուսաստանի վարչապետ Դմիտրի Մեդվեդևի սեպտեմբերին սպասվող Հայաստան այցի օրակարգում կլինեն ներդրումային որոշակի ծրագրեր։ Մակարյանը թվարկում է այն առաջարկները, որոնք իր կարծիքով Հայաստանի իշխանությունները պետք է ներկայացնեն Ռուսաստանի վարչապետին։ Կարող է առաջ քաշել Հայաստանի առողջարանների և պանսիոնատներին հանգստանալու բուժման խնդիրը ռուսական մանկավարժների, բժիշկների, գիտնականների կամ այլ կատեգորիաների համար։ Եվ այստեղ կարող է նույնիսկ Ռուսաստանի ներդումներ Հայաստանը խնդրել, եւ այն ներդումները ոչ թե փողով վճարել, այլ ուղեգրերի գներով վճարել։ Այսինքն մի ուղեգիր արժի այսքան վարկի դիմաստ, այսքան քաղաքացի ռուսական գալիս է հանդիստանում է եւ վերադառնում է։ Հիշեցնենք Դմիտրի Մեդվեդևի սեպտեմբերի սկզբին ակնկալվող Հայաստան այցի մասին օրերս հայտարարել էր վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Ըստ Գագիկ Մակարյանի, հայաստանյան տարբեր ձեռնարկություններ կարող են ապրանքներ արտահանել Ռուսաստան, եթե Հայաստանի կառավարությունն օգնի այդ ընկերություններին։ Հայաստանի կառավարությունը պետք է շատ արագ քայլերով նպաստի սուբսիդավորման, էժան վարկերի տրամադրման, թանկ վարկերի մարման, նույնիսկ կառավարությունը վերցնի այն վարկերը, որոնք թանկ են, բայց պարատոյագործական կամ գինեգործական հյութեր արտադրող գործարաններ ունեն, նույնիսկ ինքը քայլ անի դրանք մարելով սուբսիդավորման, որպես նրանք այդ վարկերը մարեն բանկերին, որոնք վերցնեն 15 կամ ավելի տոկոսներով եւ վերցնեն ավելի էժան տոկոսով վարկեր։ Կառավարությունը պետք է խոստանա, որ որոշակի շուկաներում դերակատարում կունենա, որտեղ եթե մենք թողնենք մասնավոր սեկտորի վրա այդ շուկաներ գրավելը, դա բարդ կլինի։ Ռուսական շուկայի մասին խոսելիս չպետք է սահմանափակվել պահածոների, գինիների, միրգ բանջարեղենի արտահանման ծրագրերով, ասում է տնտեսագետ Թաթուլ Մանասերյանը։ Ես կհորդորեի կառավարությանը անպայման ռազմաարդյունաբերական համալիրի ուղղությամբ տանել լուրջ բանակցություններ։ Տնտեսագետի կարծիքով ռուսաստանյան շուկայում այդ բացը Հայաստանը պարտավոր է լրացնել։ Մանասերյանը մատնացույց է անում նաև շինարարության ոլորտը և հուշում, որ կարելի է միջպետական համաձայնագրերի միջոցով օրինական հիմքերի վրա դնել արտագնա աշխատանքը։ Տնտեսագետի համոզմամբ այդ շուկաները զբաղեցնելով կարելի է կրկնապատկել դեպի Ռուսաստան արտահանման այսօրվա ծավալները։ Պետք է արագ աշխատել, քանի որ արևմուտքը կարող է չեղյալ համարել Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցները, իր հերթին նշում է գործատուների միության նախագահ Գագիկ Մակարյանը։ Հայկական ժամանակօրաթերթի տնտեսական մեկնաբան Հայկ Գևորքյանի դիտարկմամբ ռուսական շուկայում Հայաստանից արտահանված ապրանքների զբաղեցրած տեղի ընդլայնումը այդքան էլ հեշտ չէ։ Ռուսական շուկայում նոր նշաններ գրավելու հեռանկարները, այսպես ասենք, շատ մշուշոտ են հայկական ապրանքների, հայկական արտադրանքի համար։ Անդրադառնալով գյուղմթերքի արտահանման ծավալների վերաբերյալ պնդումներին, Գևորքյանը բերում է լեհական խնձորի օրինակը։ Նման բան կարող են պնդել մարդիկ, որոնք ուղղակի չեն հետաքրքրվել, թե ինչ է նշանակում խնձորի արտադրություն, օրինակ Լեհաստանում, հա։ Դա հսկայական մի ահռելի ինդուստրիա է, որի արտադրանքը, օրինակ Լեհաստանում արտադրված խնձորի ինքնարժեքը մի քանի անգամ ավելի ցածր է, քան Հայաստանին է, ու Եվրոպայում այն սննդամթերքը, որը Եվրոպայից ներգրվում է Ռուսաստան, դրանք ինտենսիվ գյուղատնտեսության արգասիքներ են։ Ինտենսիվ գյուղատնտեսությունը Հայաստանի համար դեռ շատ հեռավոր ապագայի խնդիր է, հավելում է տնտեսական մեկնաբանը։ Եթե նույնիսկ շուկան այս պահին բաց է, ու ասենք մենք մեր տնտեսությունը հարմարեցնենք նրան, որպեսզի մտնենք այդ շուկա, վաղը մյուս օր սանկցիաները հանվելու դեպքում այդ ամբողջ ինդուստրիան կզրոյանա, որևէ իմաստ չունենա, որովհետև մենք ցավոք սրտի այս պահին չենք կարող մրցունակ արտադրանք, գին որակ հարաբերակցության իմաստով մրցունակ ապրանքներ առաջարկել աշխարհին։ Հայաստանից Ռուսաստան արտահանման ծավալների վերաբերյալ բերենք մեկ թվային տվյալ։ Ազգային վիճակագրական ծառայությունից տեղեկանում ենք, որ 2013 թվականի հունվար-հունիս ամիսների համեմատ այս տարվա հունվար-հունիսին արտահանման ծավալները կրճատվել են մոտ 10 միլիոն դոլարով։ Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանը պատահական չէ համարում օրերս Թուրքիայի նորանշանակ արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի այն հայտարարությունը, թե Թուրքիան և Ադրբեջանը միասին կպայքարեն հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացի դեմ։ Նա վստահ է, որ թուրք-ադրբեջանական համագործակցությունը առաջիկայում կծավալվի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի շուրջ։ Թուրքիան վաղուց է ձգտում, ուրեմն, ներթափանցել Լեռնային Ղարաբաղի ազգամարտության մեջ, սակայն նրա բոլոր ջանքերը մինչ այժմ ծախողվել են, և ես վստահ եմ, որ այսուհետև նրա ջանքերը ծախողվել են, քանի որ Թուրքիան իր պահվածքով բացահայտեց է տալիս, որ ինքը չի կարող լինել անկողմնակալ միջնորդ պետություն, այլ նա հստակ ուրեմն սատարում է Ադրբեջանին։
Հայաստանի պետական բուհերում սեպտեմբերի 1-ին 74 թվից հետո ծնված մի քանի տասնյակ երիտասարդ դասախոսներ լսարան չմտան։ Տարիների ջանքերով արված կարիերայից մեկ օրում հրաժարվելու պատճառը կուտակային կենսաթոշակների մասին նոր օրենքն է, որը սոցիալական վճար է պահում ոչ միայն պետական բուհի, այլև մասնավոր հատվածից ստացված աշխատավարձից, եթե պետական բուհի աշխատակիցը երկրորդ աշխատանքն ունի։ Շատ դեպքերում սոցիալական վճարը գերազանցում է պետության տված աշխատավարձը, ստիպելով դասախոսներին հեռանալ։ Պոլիտեխնիկի միկրոէլեկտրոնիկայի ամբիոնն օրինակ մեկ օրում կորցրել է 4 երիտասարդ եւ խոստումնալից դասախոսի։ Ես կորցում անել գիտական եկա ու մի տեսակ թեվաթափ եղա ու շատ նեղվեցի։ Պոլիտեխնիկի ամբիոնի վարիչ Վահե Բունյատյանն այժմ վերաբաշխում է ժամերը։ Հեռացող 4 երիտասարդներից 3-ի հրամանն արդեն կա։ Ամբիոնի վարիչը դժվարանում է փոխարինող դասախոսների գտնել։ Հեռացել են տաղանդավոր եւ նեղ մասնագետներ, որոնց վրա ներդրում էր արել եւ բուհը, եւ բուհի մասնագետները։ Ժամանակին պարծենում էին, որ ողջ բուհում ամենամեծ թվով երիտասարդները հենց իրենց ամբիոնում էին դասավանդում։ Հիմա կանգնած են տհաճ փաստի առջև։ Ամենաերիտասարդ ամբիոններից մեկն էր, որից 6-ը իմ ասպիրանտներն ու աշակերտներն էին, եւ ես 4 հոգի ես հրավիրել էի պետական համալսարանի զարգացող հեռանկարային միկրոնանոտեխնոլոգիաների ուղղությամբ երիտասարդ կադրերին, բոլորը մինչև 30 տարեկան, 35-ի չկան, բոլորը տեխնացուական կամ աշխատում են գիտության նվիրյալներից, այդպիսի տպավորությամբ ու այդ առումով շատ լավ է իսկում։ Հեռացող դասախոսներին ամբիոնը չի փորձել համոզել փոխել որոշումը, հասկանալով, որ հակառակ դեպքում նրանք մեծ գումարներ են կորցնելու, քանի որ աշխատում են բարձր վարձատրվող միկրոէլեկտրոնիկայի և ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտում, իսկ համատեղում էին, որովհետև բուհից ստացած աշխատավարձով ընտանիք ստեղծել և ապրել չէին կարող։ Հեռանալ պատրաստ է նաև համազասպ Դանիելյանը, ով դասավանդում էր Երևանի պետական համալսարանում, ասում է դժվարանում է մեկ օրում փակել կյանքի կարևոր էջը, պատրաստ է անգամ անվճար դասավանդել։ Համալսարանում դասավանդելու համար այդ փոքր, այսինքն սեմեստրում 1-2 առարկա ինչ-որ նախատեսվում էր, համար ես պետք է լրացի իմ գրպանից վճարը, որը դժվար ընտրության առաջ է ինձ կանգնեցրել, և ոչ միայն ինձ, ես գիտեմ անձամբ ճանաչում եմ բազմաթիվ մարդկանց, ով այդ երկընտրանքի առաջ են կանգնած, առաջարկել եմ, որ կարող եմ անվճար դասավանդել, բայց եթե դա չի ենթադրելու, որ գումարներ են պահելու, որովհետև քարոդրուքի դեպքում այսպես թե այնպես գրեթե անվճարի համարժեք է դասավանդելը։ Դանիելյանին պետական համալսարանից խնդրել են վերադառնալ աշխատանքի, նշելով, որ սպասվում է համակարգային լուծում։ ԵՊՀ-ի ռեկտոր Արամ Սիմոնյանը մեզ հետ զրույցում ասաց, որ միայն ԵՊՀ-ի 1 տասնյակ երիտասարդ կադրեր խնդրել են դադարեցնել պայմանագրերը, թե քանիսն են ասել, որ կհեռանան, եթե մինչև դեկտեմբեր հարցին լուծում չտրվի, Սիմոնյանը չկարողացավ հստակ նշել, ընդունելով, որ նրանց թիվը նույնպես մեծ է։ Մենք դրա համար հարցը բարձրացրել ենք մեր նախարարի առաջ, պարոն Աշոտյանը տեղյակ է, մենք ների խորհրդով հանդիպել ենք իր հետ, այս հարցը քննարկել ենք, նախարարի ասելով խնդիրը, պրոբլեմը ընկալելի է, հասկանալի է, եւ ինքը հույս ունի, որ որոշակի լուծում կստանա, այնպես որպեսզի բուհերը, բուհական աշխատողները այս հարցում չտուժեն։ Ռեկտորին դեռևս հայտնի չէ, թե ինչ լուծում կարող է առաջարկել նախարարությունը, իսկ մինչ այդ համազասպ Դանիելյանն իր զարմանքն է հայտնում, թե ինչպես կարող էին պետական այրերը այսքան անհերատես գտնվել։ Արդյոք որևէ մեկը փորձել է հաշվարկել, փորձել է կանխատեսել, փորձել է հարցը փորձանել, թե եթե երկընտրանքի առաջ արջև դնես այն երիտասարդ մասնագետներին, ովքեր առանց այդ փոխհատուցում չեն ունենում, չեն ստանում իրենց աշխատանքի համար, նվիրումից ելնելով գրում են, դասավանդում են, արդյոք կմնան, քանի տոկոսը կմնա։ Ամբիոնի վարիչ Բունյատյանը նույնպես ապշած է, ինչպես կարող են գիտելիքահեն տնտեսության մասին խոսող իշխանությունները նման որոշում կայացնել։ Ձեր գիտի ձախն ինչ անում, չեն մտածել, որ դրանով այս վերջին ճյուղն էլ կարող է կտրվել երիտասարդների, և ինչ։ Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանում դատավոր Նապոլեոն Օհանյանի նախագահությամբ կայացավ Գոմեշի մսի գործով դատական առաջին նիստը։ Հիշեցնենք, որ Պաշտպանության նախարարության համակարգում մսի մատակարարման ոլորտում հայտնաբերված խախտումների համար քրեական գործ էր հարուցվել, իսկ Կապանի մսի կոմբինատի նախկին տնօրեն Ալբերտ Օհանջանյանի դեմ էլ մեղադրանք առաջադրվել։ Վերջինս մեղադրվում է այն բանի համար, որ նա ընդհանուր առմամբ 82 տոննա տավարի ոսկրոտ քարատված մսի փոխարեն մատակարարել է նույնքան
հասարակության բրիկետ տեսակի հնդկական արտադրության գոմեշի միս։ Պաշտպանության նախարարությունից տավարի մսի դիմաց ստացված գումարը հապշտակել է։ ՀՀ պաշտպանության նախարարությունը պատճառելով առանձնապես խոշոր չափերի 126 միլիոն 936 հազար դրամի գույքային վնաս։ Անջանքի ու անջանները պարտավորվել էր 2018 թվականի ընթացքում գներ մտել խոշոր ներդրողականություններ կենտրոնի վիճակում, այնուհետև Ավանջանյան սակայն միջոցով ողջ անասնապահական ընդհատված սպանդի կատարելովացում վերաշարժում պատկերավորում խորը սարվեցում և երկարատև պահպանում է կիլոգրամ 1548 դրամ արժեքով ընդհանուր առմամբ 2,126,998,944 դրամ արժեքով 1,164,668 կգ խոշոր ներդրողական ընդհատվածի առաջին կարգի ոսկորոտավանի միս և առաջին կարգի ենթամաթերք։ ՀՀ զինվորական կենտրոնական դատախազության պետական շահերի պաշտպանության բաժնի պետ Ալեքսան Ղազարյանի փոխանցմամբ դեռևս նախաքնության փուլում Ալբերտ Օհանջանյանը պատճառված վնասն ամբողջությամբ փոխհատուցել է։ Պաշտպանության նախարարության կարիքների համար Կապան քաղաքում կառուցելով 150 տոննատարողությամբ սառնարանային համալիր, որն արժեցել է 73,362,390 դրամ։ Ալբերտ Օհանջանյանն ինքնախոստովանական ցուցմունքի ժամանակ իրեն մեղավոր է ճանաչել և զղջացել կատարած համար։ Այսօր պաշտպանական կողմի միջնորդությամբ դատաքննությունն անցկացվեց արագացված կարգով։ Պաշտպանական և մեղադրական կողմերը այսօրվա դատականիստի ժամանակ հանդես եկան ճառերով։ Մեղադրող կողմը միջնորդեց Ալբերտ Օհանջանյանին դատապարտել ազատազրկման 4 տարի ժամկետով։ Ամբաստանյան Օհանջանյանի դեպքում մեղադրող ցանկանում է առաջին անգամ անցանք կատարել, նաև կատարած ցանցավոր առարկի նկատմամբ վերջինիս վերաբերում իրեն դիրքին ներառողջանալու զրճալը պատճառված ընդհանական վնասն ամբողջությամբ Հաշվի առնելով Եվրոպիան և ղեկավարելով քրեական կատարողության ուսուցիչ 54-375-275-274 հոդվածներով մի շնորհքով։ Ալբերտ Անդրանիկի Օհանջանյանին ներող ճանաչել քրեական ուսուցիչ 175-75-ով դատապարտել ազատազրկման 4 տարի ժամկետով։ Իսկ Ալբերտ Օհանջանյանի պաշտպան Իրինա Մանուկյանն իր պաշտպանական ճառում դատարանի ուշադրությունը հրավիրեց այն հանգամանքի վրա, որ իր պաշտպանյալը առողջական խնդիրներ ունի, նախկինում դատապարտված արտավորված չի եղել, ներկայումս իր մեղավոր է ճանաչում կատարածի համար, վնդագրվում է դրականորեն միջնորդեց մեղավոր ճանաչել առաջադրված մեղադրանքում, նշանակել նվազագույն պատիժը, այն պայմանականորեն չկիրառել, նշանակել փորձաշրջել հետո տարի ժամկետով։ Դատականիստի ավարտին Ալբերտ Օհանջանյանը ժամանակ խնդրեց վերջին խոսքը պատրաստելու համար, ուստի դատարանը որոշեց նիստը հետաձգել և նշանակել սեպտեմբերի 18-ին։ Ալբերտ Օհանջանյանը հանդես կգա իր վերջին խոսքով, որից հետո արդեն դատարանը կկայացնի իր վճիռը։ Ռազդան և Նարեկ հեռուստաընկերությունների համագործակցության շնորհիվ մեր հաղորդումները դիտում են Կոտայքի մարզի Ռազդան, Ծաղկաձոր, Չարենցավան, Աբովյան, Եղվարդ, Բյուրեղավան քաղաքներում, շրջակա բնակավայրերում, ինչպես նաև այն հասանելի է Աշտարակ, Արմավիր, Էջմիածին քաղաքներում, Երևանի քանաքեր զայթուն բնակչությանը։ Նաև սկսել է գործել Ռազդան հեռուստաընկերության թեժգիծը 202-92-094-98-88-14 հեռախոսահամարներով։